Թեքեյան կենտրոնում ապրիլի 22-ին տեղի ունեցավ ռուս պոետ Հայաստանի մշակույթի մեծ պրոպագանդիստ Սերգեյ Գորոդեցկու Վերջին ճիչը հայերեն եւ ռուսերեն գրքի շնորհանդեսը լրվածոր հայրենակցական միության նախաձեռնությամբ նվիրված Եղեռնի 95-ամյակին։ Սերգեյ Գորոդեցկու գիրքը եւ Հայաստանի նվիրված հիշողությունները յուրօրինակ մեղադրանք է միջազգային հանրությանը, որի լուր համաձայնությամբ իրագործվեց մի ամբողջ ժողովրդի սպանդ։ Գորոդեցկին հայ ռուս գրողներից էր, ով հետաքրքրվում էր այլ ժողովրդի պատմությամբ, կյանքով եւ արվեստով։ Ըստ Սերգեյ Երիչանի գրքի հիմնական առանցքը դեռ սկզբի իրադարձություններն են, ի դեմասականատես Սերգեյ Գորոդեցկու։ Նա իր քաղաքական ստեղծագործությամբ փորձում էր հայ ժողովրդի կողքին կանել դեռ սկզբին։ Եվ մենք այսօր փորձում ենք յուրովի նրա հիշատակին հարգանքի տուրք մատուցել, հրատարակելով այս գիրքը, մեր սերունդներին վերադարձնելով այնինչ նա փորձել է նկարագրել դեռ սկզբին։ Եվ սա նաև հնարություն է, որպեսզի մենք նորովի ավելի խորությամբ, ավելի մոտիկից ճանաչենք եւ հասկանանք Սերգեյ Գորոդեցկուն։ Գորոդեցկին հայ ռուս գրողներից էր, ով անձամբ եղել էր Արևմտյան Հայաստանում եւ սեփական աչքերով տեսել հայ ժողովրդի սպանդը։ Սիրակոհանյան, Ավետիստավյան, slaq.am